Բարի երեկո, դուք դիտում եք Բացարթակ, այսօր իմ հյուրը Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերի եւ արտաքին կապերի դեպարտամենտի ղեկավար Զարուհի Ազնավուրյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես նոյեմբերի 28-ին Հայաստան համահայկական հիմնադրամը կանցկացնի ազգային նվիրատվության ամենամյա 27-րդ հեռուստամարաթոնը։ Համահայկական դրամահավաքը կրում է քեզ համար Հայաստան կարգախոսը։ Մինչև այս տարվա հեռուստամարաթոնին անցնելը, կխնդրեմ ներկայացնեք, ինչ ծրագրեր է առհասարակ իրականացնում Հայաստան համահայկական հիմնադրամը եւ որոնք են հիմնադրամի մեծածավալ եւ առանցքային ծրագրերը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչպես գիտեք, Հայաստան համահայկական հիմնադրամը 32 տարվա պատմություն ունի եւ այս տարիների ընթացքում բազմաթիվ ծրագրեր է իրականացրել Հայաստանի համայնքների եւ ընդհանուր առմամբ Հայաստանի զարգացման ուղղված։ Եվ վերջին տարիների խոշորագույն ծրագրերից են մեր բնակարանաշինության ծրագրերը, ջրամատակարարման եւ ենթակառուցվածքների բարելավման նոված ծրագրերը, ինչպես նաեւ բացի նրանից, որ Հայաստանի համայնքներին ենք աջակցում, նաեւ վերջին տարիներին հատկապես Լիբանանում սոցիալ-տնտեսական իրավիճակով պայմանավորված Բեյրութի պայթյունից հետո եւ Սիրիայի երկրաշարժից հետո Հայաստան համահայկական հիմնադրամը մեծ օգնություն եւ աջակցություն տրամադրել է նաեւ մեր Սփյուռքի համայնքներում բնակվող հայերին, հա, Սիրիայում եւ Լիբանանում։ Այսինքն Հայաստան համահայկական հիմնադրամը ոչ միայն Հայաստանում է իր գործունեությունը ծավալում, այլև նաև փորձում է օգնել Սփյուռքում այդ պահին կարիք ունեցող մեր հայրենակիցներին եւ հայերին, հա։ Խոշոր ծրագրերից բնակարանաշինության ծրագրի շրջանակներում մենք այս տարի հանձնեցինք եւս երկու նորակառույց շենքեր Գյումրի քաղաքում, ընդհանուր առմամբ դարձան 4 շենք, 4 արվեստանոցով եւ 1 մանկապարտեզով 50 երեխայի համար նախատեսված, որոնք շատ կարևոր ծրագիր էին եւ տնակավաններում բնակվող մեր Գյումրիի բնակիչներին հնարություն տվեցին նորովի սկսել իրենց կյանքը նոր տներում։ Ջրամատակարարման ծրագրեր իրականացրել են Հայկաձոր համայնքում, Բերքաբեր համայնքում եւ վերջիններս շատ կարևոր ծրագրեր են, քանի որ հնարավորություն են տալիս ոչ միայն խմելու ջուր ապահովել, այլեւ ոռոգման ջուր ապահովել մեր համայնք սահմանային համայնքներում բնակվող բնակիչներին եւ դրանով իսկ նպաստել նրանց կյանքի բարելավմանը։ Այսինքն համահայկական բառը այստեղ ամբողջովին, այսպես ասած, արդարացնում է իրեն, որովհետև Հայաստանի սահմանամերձ հատվածներից մինչև Սփյուռք անհրաժեշտության դեպքում դրամահավաքից ստացված այդպես ամբողջ հասույթը օգտագործվում է թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Այո, այդ համահայկականությունը իրոք ամբողջությամբ նկարագրում է մեր գործունեությունը եւ դա մեզ համար շատ կարեւոր ուղղվածություն է, հա, որ ոչ միայն երբ Հայաստանում կարիքը կա մեր Սփյուռքում բնակվող հայրենակիցները կարողանում են աջակցել եւ հիմնականում, հա, բացի Հայաստանից ստացված նվիրատվություններից մեծ հոսք ունենք մենք հենց Սփյուռքում մեր գործող 19 տեղական մարմինների հավաքագրած գումարներից, եւ հենց մեր առաքելությունը այն էր, որ ոչ միայն երբ միայն Հայաստանն է կարիքի մեջ օգնենք, այլև երբ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներն են կարիքի մեջ, Հայաստան համահայկական հիմնադրամը էլի իր աշխարհասփյուռ համայնքի միջոցով կարողանա նաեւ հետադարձ այդ պատասխանը, հա, այսպես ասած, տալ եւ համահայկական բառը իրոք արդարացնել։ Նախորդ տարի հեռուստամարաթոնի թեման կենսունակ համայնքներն էին, այս տարի թեման ո՞րն է եւ առհասարակ ինչ է ցուցադրվելու մարաթոնի շրջանակում։ Այս տարի քեզ համար Հայաստան մեր թեման է, խորագիրն է հեռուստամարաթոնի եւ այս տարի մենք ունենք մի փոքր փոխված ուղղվածություն, ունենք հստակ ծրագրեր, մշակված եւ առաջարկվող, որոնք հստակություն են մտցնում, հա, մեր դրամահավաք արշավներին, որտեւ սովորաբար մենք թեմա ենք ունենում, այդ թեմայի շուրջ ենք գումար հավաքում եւ արդեն ծրագրեր իրականացնում ըստ այդ թեմայի։ Այս տարի կոնկրետ ծրագրեր ունենք եւ նոյեմբերի 28-ին հանրային հեռուստատեսությամբ 2020-2010 հեռարձակվող մեր հեռուստամարաթոնի շրջանակներում կներկայացվեն եւ 23-24 թվականին իրականացված ծրագրերը եւ ուրեր կլինեն, որոնք կներկայացնեն ապագա ծրագրերը, ինչպես նաև շատ կարևոր կոմպոնենտ ունենք, որ հենց շահառուները կխոսեն եւ իրենց փորձառությունը կկիսեն հենց հիմնադրամի իրականացած ծրագրերը իրենց ինչ են տվել։ Այս տարի հիմնական առանցքը ո՞րն է լինելու, Տիկին Ազնավուրյան, այսինքն ինչ նպատակ է հետապնդում այս տարի
հերոստամարաթոնը։ Ինչպես նշեցի, այս տարի մեր հերոստամարաթոնը ունի կոնկրետ ուղղվածությամբ ծրագրեր, դրանցից առաջինը զինվորի տան ծրագիրն է, որը որ զինվորի տան հետ իրականացվող ծրագիրն է, որը որ շատ կարևոր է, քանի որ ուղղված է մեր 44 օրյա պատերազմի ժամանակ հենաշարժողական խնդիրներ ունեցող զինծառայողներին բնակարաններով ապահովելուն եւ Կոտայք մարզի Բալահովիթ համայնքում կկառուցվի 8 առանձնատուն, որը հարմարեցված կլինի ամբողջությամբ հենաշարժողական խնդիր ունեցող մեր զինծառայողների համար, որպեսզի իրենք հեշտ կարողանան, հա, ամեն ինչից օգտվել։ Տարածքում կլինի նաև հարմարեցված այգի, խաղահրապարակ, սպորտ դահլիճ, նաև նախատեսվում է այդ նույն տարածքում կառուցել եռահարկ խնամքի կենտրոն, որտեղ ոչ միայն մեր տեղում բնակվող, այլև ընդհանուր առմամբ նախկին վետերանները եւ նաեւ արցախցի մեր հայրենակիցները կկարողանան մասնակցել կրթական եւ վերականգնողական տարբեր միջոցառումների ու ծրագրերի։ Նաեւ Հայաստանում մենք ունենք բազմաթիվ վետերաններ, որոնք անկողնային խնամքի կարիք ունեն եւ խնամող չունեն, եւ այս կենտրոնը կառաջարկի նաեւ նրանց այդ ծառայությունները, այսինքն նրանք մշտապես այստեղ կբնակվեն այդ կենտրոնում եւ կստանան անհրաժեշտ խնամքը։ Այս ծրագիրը շատ կարևոր է եւ իրականացվելու է զինվորի տան հետ համատեղ։ Զինվորի տունը մեզ հատկացրել է մոտ 5 հեկտար հողատարածք Բալահովիթ համայնքում, այդտեղ էլ հենց կկառուցվեն այդ 8 առանձնատները եւ կենտրոնը։ Ճիշտ եմ հասկանում, որ խոսքը 44 օրյա պատերազմում հենաշարժողական խնդիրներ ստացած հայրենիքի պաշտպանության ժամանակ վնասված կամ որևէ խեղում հիվանդություն ձեռք բերած անձանց եւ նրանց ընտանիքների համար է կառուցվելու առանձնատունը, բայց խնամքի կենտրոնից կարող են օգտվել բոլոր նրանք, ովքեր ունեն խնդիրներ։ Խոսքը զինվորներին հաշմանդամների մասին է։ Այո, տները նախատեսված են լինելու հենց հենաշարժողական խնդիր ունեցող մեր վետերանների եւ իրենց ընտանիքների համար, իսկ կենտրոնից օգտվելու են թե այդ զինծառայողները, թե ընդհանուր առմամբ տարբեր տարիների զինծառայողներ, նաեւ կրթական ծրագրեր կլինեն հենց արցախահայության համար, Հայաստանում բնակվող։ Արցախահայության մասին խոսեցիք, ես գիտեմ, որ նաև ծրագրերից մեկը Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգության կենտրոնի եւ արցախցի գորգագործների ընտանիքների համար բնակելի ավանի կառուցման մասին այդպեսի նախագիծ կա Գյումրիում, կխնդրեմ դա այլ մանրամասն ներկայացնեք։ Այո, մեր երկրորդ կարևորագույն ծրագիրը այս տարվա, դա հենց այս մեր 4 շենքերը, որ Գյումրիում կառուցեցինք, նույն ոճով, նույն տրամաբանությամբ նախատեսվում է կառուցել եւս 7 շենք, եռահարկ 14 բնակարանով, որոնք նախատեսված կլինեն 14 արցախցի գորգագործների համար, ովքեր գործում են, հա, ակտիվ են եւ կարողանան իրենց, բացի նրանից, որ կլուծվի նրանց բնակարանի հարցը, նաեւ այդ շենքերին գից կլինի եռահարկ, մեծ ցուցասրահ եւ աշխատարան, որտեղ մեր գորգագործները կարողանան թե իրենց ստեղծագործությունը, հա, իրականացնել եւ աշխատել, գորգեր ստեղծել, նաեւ կլինի սրճարան ու ցուցասրահ, որտեղ կարողանան նրանք ցուցադրել եւ վաճառքի հանել իրենց գորգերը, եւ Հայաստան համահայկական հիմնադրամը իր թիմի եւ աշխարհասփյուր համայնքի միջոցով նաեւ կփորձի իրականացնել այս կենտրոնի մարքեթինգը եւ աշխարհ մել տարածել Արցախի այս գորգագործության եւ ընդհանուր առմամբ մշակույթի գաղափարը, եւ սա շատ կարեւոր ծրագիր է, քանի որ սրանով մի քանի հարց է լուծվում, նախ բնակարանների ապահովման հարցն է լուծվում 14 առնվազն 14 ընտանիքի համար, նաեւ Արցախի մշակույթի պահպանմանն ենք մենք աջակցում դրանով, եւ մենք այս տարի ունենք մեծ պլատֆորմ, դրամահավաք պլատֆորմ on-line մեր Կինգից, որտեղ այս ծրագրերը մանրամասն ներկայացված են եւ մեր հայրենակիցները հնարավորություն ունեն կոնկրետ ծրագրի համար նվիրատվություն կատարել, եւ այս պայմանությամբ բավական ակտիվ է մեր այս պլատֆորմը եւ արդեն բավական մեծ գումար է հավաքագրվել, եւ դեռ նվիրատվությունները շարունակվում են, եւ մենք վստահ ենք, որ այս ծրագրերը լինելով շատ կարեւոր եւ բոլորի համար հասկանալի ինչքան մեծ նշանակություն ունեն, նվերատվությունները ավելի շատ կլինեն, եւ մենք կհասնենք մեր վերջնարդյունքին։
Իսկ կասեք, այս վերջին երկու ծրագրերը իրականացման ժամկետը երբ է նախատեսված։ 2025-26 թվականների ընթացքում կախված վերջնական գումարի հավաքագրման պահից եւ շինարարական աշխատանքների սկիզբը երբ կլինի, բայց միջինում 2 տարի նախատեսված է, որ այս ամբողջ գործընթացը պիտի տևի։ Այ ինչպես են ծրագրերը ընտրում, որ այս ծրագրին պետք է նախապատվություն տալ, առավելություն տալ այս ծրագրին եւ այս ծրագրի իրականացման համար պետք է անպայման այդ միջոցներ հատկացնել։ Հայաստան համայնքական հիմնադրամում մի քանի մոտեցում կա ծրագրերի մշակման եւ վերջնական ընտրության։ Լինում են դեպքեր, երբ մենք հենց ուսումնասիրում հիմնականում հենց այդպես է լինում, հա, ուսումնասիրում ենք դաշտը հասկանալու, թե որտեղ կան բացեր եւ որտեղ մենք կարող ենք աջակցել հենց պետական կառույցներին, հա, այնտեղ որտեղ որ բաց է դեռ մնում եւ հիմնադրամը կարող է իր աջակցությունը ցուցաբերել։ Լինում են դեպքեր, երբ տեղական մարմինների մեր ներկայացուցիչները համայնքներում ստանում են կոնկրետ ուղղվածությամբ նվիրատվություններ, նշելով, որ օրինակ ցանկանանք, որպեսզի այսպիսի ծրագիր լինի, արդեն այդ ուղղվածությունը ստանալով հիմնադրամը էլի ուսումնասիրություն է անում եւ կարողանում է որոշում կայացնել, թե որ ծրագիրը որտեղ եւ ինչ մասշտաբների պետք է իրականացնել, բայց առանց ուսումնասիրության եւ առանց գործընկեր կազմակերպությունների հետ խորհրդատվության հիմնադրամը հիմնականում ծրագրեր չի իրականացնում, այսինքն դաշտը լավ ուսումնասիրվում է, նոր ծրագրերը առաջարկվում են։ Իսկ ինչպես հերոստատիտողը տեղեկանա հիմնադրամի ծրագրերից եւ ինչպես միանա հերոստամարաթոնին։ Հիմնադրամի ծրագրերի մասին մեր հերոստատիտողները եւ հայրենակիցները կարող են տեղեկանալ այցելելով himnadram.org մեր կայքը եւ այս տարի նաեւ սեղմելով նվիրաբերել կոճակը հենց կհայտնվեն այդ մեր դրամահավաք հարթակում, որտեղ մանրամասն ներկայացված են ապագա ծրագրերը եւ առաջարկները, որոնք որ մենք ունենք եւ որոնցից երկուսը ես նշեցի, այդտեղ կարող են մանրամասնություններ տեսնել, թե ինչ ծրագիր է, ինչ բյուջեյով, ժամկետները, նպատակը, եւ նաեւ հետաքրքրվելով ծրագրերով կարող են արդեն նվիրատվություն անել։ Բացի դրանից մեր կայքում մշտապես թարմացվում են մեր ծրագրերը եւ տեսանյութեր եւ նկարներ են, հա, հայտնվում, որպեսզի մեր հայրենակիցները տեսնեն, թե իրենց նվիրատվությունները ուր են գնում։ Բացի այդ, մեր Facebook-յան էջ, այսինքն մեր սոցիալական կայքերը ակտիվ տարածում են եւ ներկայացնում են մեր հերոստատիտողներին եւ հայրենակիցներին, թե ինչ ծրագրեր է իրականացվում հիմնադրամի կողմից։ Այսինքն բաց թափանցիկ է, որ մարդիկ կարող են տեսնել ուր են գնում այդ նվիրատվությունները։ Այո, հիմնադրամը միշտ թափանցիկ է գործում, ել երբևէ չի եղել որևէ կոծկման փորձ։ Ընդհակառակը մենք մեր կայքում ամեն տարի հրապարակում ենք մեր նախորդ տարվա ծրագրերի հաշվետվությունը, ծրագրային եւ ֆինանսական հաշվետվությունը, եւ ցանկացած ոք կարող է այցելել himnadram.org, մտնելով հաշվետվություններ բաժինը կտեսնի բոլոր տարիների մեր հաշվետվությունները, որտեղ ոչ միայն ներկայացված է ծրագրային ամփոփումը այդ տարվա իրականացված, այլև ֆինանսական հաշվետվությունը, նաև ունենք Ոսկե Մատյանը, որտեղ նշվում են, թե այդ տարվա նվիրատուները ովքեր են եղել, այսինքն մարդիկ կարող են նաև իրենց անունները այդտեղ հա գտնել, եթե դրա կարիքը ունենան։ Իսկ ինչպես մասնակցեն հանգանակության, իսկ ինչպես կատարեն հանգանակություն, ինչպես մասնակցեն նվիրատվությանը։ Ինչպես նշեցի, մեր on-line հարթակը շատ ակտիվ է եւ 19 թվականից է այդ հարթակը գործարկվել։ Այցելելով himnadram.org մեր հասցեով մեր կայքը, սեղմելով նվիրաբերել կոճակը, այնտեղ կտեսնեն ծրագրերը, որոնք որ հավանեն on-line անվտանգ եւ արագ փոխանցում կարող են կատարել, որը միանգամից նաև երևում է, հա, մեր հարթակում, որ գումարը ավելացավ։ Բացի դրանից կարող են նույնպես մեր կայքում տեղադրված է հիմնադրամի կենտրոնական բանկի հաշվեհամարը, որը ներկայացնելով ցանկացած բանկ կարող են կատարել բանկային փոխանցում։ EasyPay եւ Telcel համակարգերով նույնպես կարող են մեր լոգոյով հատվածում սեղմելով համապատասխան իրենց փոխանցումը եւ նվիրաբերությունը կատարել, նաեւ 8000 կարճ համարին կարող են ուղարկել հաղորդագրություն, նշելով իրենց անունը, եւ այդ հաղորդագրության հաշվին 1000 դրամ կփոխանցվի հիմնադրամի հաշվներին։
Ինձ թվում է, որ պետք է հորդորենք մարդկանց մասնակցել հեռուստամարաթոն 2024-ին, որովհետև ամբողջ հասույթը կրկին ուղղվելու է մի շարք ռազմավարական ծրագրերի իրականացմանը։ Այո, ես շնորհակալ եմ, որ այս հնարավորությունը ընձեռվել է եւս մեկ անգամ հորդորելու մեր հայրենակիցներին, որպեսզի իրենց հնարավորության ներածի յուրաքանչյուր դրամ, հա, մեծ նշանակություն ունի եւ հաշվում է եւ որքան շատ նվիրատուներ լինեն, այնքան մեծ կլինի մեր վերջնարդյունքը եւ ծրագրերը ավելի շուտ կիրականացվեն եւ այս ռազմավարական ծրագրերը իրոք կյանքի կկոչվեն։ Այնպես որ կոչեմ անում բոլորին իրենց հնարավորության ներածի նվիրաբերել եւ պարտադիր չի հենց ամսի 28-ին նվիրատվությունները այսօր էլ կարող են անել, 28-ից հետո էլ կարող են անել, որովհետեւ դրամահավաք արշավը ինքը ամբողջ տարվա համար է, ուղղակի ունի կոնկրետ օրեր, երբ մենք ամփոփում ենք կամ մեկնարկն ենք տալիս։ Այնպես որ հիմնադրամը ապացուցել է իր տարիների փորձով եւ աշխատանքով իր կայունությունը եւ զարգացման ուղղված իր նպատակները, դրանով իսկ կարծում եմ, որ յուրաքանչյուրի ներդրումը շատ կարեւոր կլինի։ Հատկապես որ անհրաժեշտության դեպքում այդ աջակցությունը ցուցաբերվում է ոչ միայն Հայաստանի սահմանամերձ հատվածներում բնակվողներին, այլ նաև Հայաստանից դուրս փյուրքում ապրողներին, երբ դրա անհրաժեշտությունը լինում է, ինչպես արդեն դուք ասացիք, եւ Լիբանան, եւ Սիրիա։ Այո։ Այո, այդ ամբողջականությունը հենց դրանով է ապահովվում, հա, յուրաքանչյուր եւ հիմնադրամը միշտ շնորհակալ եւ երախտապարտ է իր յուրաքանչյուր նվիրատուի, ունենք նվիրատուներ, որոնք մեկ անգամ չէ որ նվիրաբերում են, հա, պարբերական ամսական նվիրատվություններ մենք ունենք, ունենք նոր մեզ միացող նվիրատուներ, այնպես որ հիմնադրամը իր երախտիքի հոսքն է հայտնում մեր յուրաքանչյուր նվիրատուին։ Եվ իրոք մենք ապացուցել ենք մեր գործով, որ այս աշխատանքը շատ կարևոր է եւ յուրաքանչյուրի ներդրումը տեղի հասնում։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, իմ հյուրը Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերի եւ արտաքին դեպարտամենտի ղեկավար Զարուհի Ազնաուրյանն էր։ Հիշեցնեմ նաեւ, որ նոյեմբերի 28-ին Հայաստան համահայկական հիմնադրամը կանցկացնի ազգային նվիրատվության ամենամյա 27-րդ հեռուստամարաթոնը, համահայկական դրամահավաքը կրում է Քեզ համար Հայաստան կարգախոսը, այն եթերում է լինելու առաջին ալիքով եւ առաջինի միջազգային ալիքով։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։